Բարի օր, ժողովուրդ ջան, ողջույն բոլորին։ Նորից միասին ենք։ Այսօր շատ հետաքրքիր ուտեստ են պատրաստելու՝ մսով կարկանդակներ։ Միասին պատրաստենք եւ վայելենք։ Առաջին գործողությունը, որ կատարել ենք, պետք է պատրաստենք խմոր։ Խմորի համար ես վերցրել եմ 500 գրամ ալյուր, ալյուրն արդեն մաղով անց եմ կացրել, ավելացնելու եմ 2 թեյի կտալ փխրեցուցիչ, մի թեյի կտալ շաքարավազ և մի թեյի կտալ աղ։ Կխառնենք, մեջտեղում փոսկ կանենք, ավելացնելու եմ 1 հատ ձու, 70 գրամ մածուն, մածունը նախորոք տաքացրել եմ, որպեսզի մեր խմորը հաջող ստացվի, և 200 գրամ գոլ կաթ, կաթի ջերմաստիճանը 35-ից 40 աստիճան է։ Պատրաստելու ենք միջին պնդության խմոր։ Սեղանի վրա մի 2-3 րոպե կհունցենք այս ձևով, կդնենք, որ կես ժամ հանգստանա խմորը։ Մինչ խմորը մի փոքր կհանգստանա, պատրաստենք միջուկը, միջուկի համար ես վերցրել եմ 400 գրամ աղացած տավարի միս, յուղոտ, մի գլուխսող 1 հատ փոքր միջին չափի ավելի շուտ կարտոֆիլ, մի քիչ համեմ եմ կտրատել, օգտագործելու ենք 2 ճաշիկ թալ ձետ, կլցնենք միջուկին, մի թեյի կտալ կարմիր պղպեղ, ես թեյի կտալ սև պղպեղ և աղ ըստ ճաշակի։ Հիմա կտրենք կարտոֆիլը, միջուկը պատրաստել, մի կողմ դնենք, խմորը արդեն հանգստացավ, բաժանենք 3 մասի։ Գնդելուց հետո կծածկենք, կթողնենք, որ 10 րոպե հանգստանա։ Գնդերն արդեն հանգստացել են, հիմա կբացենք։ Վերցնում ենք ափսեն, վերցնում ենք նաև 100 գրամ կարաքը ես հալեցրել եմ արդեն։ Մի փոքր կսում ենք ափսեի մեջ, դնում ենք խմորը, մի քիչ էլ կսեմ, այս կողքերով, վրայից էլ ենք կսում, այս ձևով մյուս գնդերի հետ էլ ենք վառնում, նույն ձևով էլ կսենք մյուս գնդերին։
5 րոպե թողենք, որ մի փոքր էլ հանգստանա, եւ հետո կսկսենք աշխատել խմորի հետ։ Արդեն պատրաստ են մեր կարկանդակները, հիմա դեղնուց կքսենք, կտխենք տակ ջեռոցում, 200 աստիճանի տակ 20 րոպե։ Խնդրեմ ժողովուրդ ջան, տեսեք որքան գեղեցիկ համով, հոտով, շատ համեղ կարկանդակներ, դուք նույնպես պատրաստեք և վայելեք ժողովուրդ ջան, շատ լավն է ստացվել, այսօր էլ այսքանը, թանկագիններս, ցտեսություն, միջնոր հանդիպում։